Ինչպես է ստացվում, որ ինչ որ մեկն ապրում է կատարյալ մեղքի մեջ, բայց ունի հիմուզած տունը, հիմուզած գումարը, հիմուզած ընտանիքը. Այնքան շատ հավատացյալներ այսօր տանջվում են, որովհետև նրանք աղոթում են, աղոթում երեխայի համար, երբեմն դա շատ դժվար է, դժվար գործընթաց է, Աստված, ինչու ինչ չես տալիս իմ սրտի ցանկությունները, որոնք ես խնդրում եմ հենց հիմա, տեսեք, թե ինչ է անում Սատանան, նա ստիպում է ձեզ համեմատվել։ Նա ուզում է, որ դուք համեմատվեք, ինչու, որովհետև երբ համեմատվեք, կկործնեք այն տեսիլքը, որն Աստված խոստացել է ձեզ տալ ավելի ուշ։ Այդ ժամանակ դուք կհեռանաք այն տեսիլքից, որն Աստված խոստացել է ձեզ։ Բայց դուք պետք է քայլեք հնազանդությամբ։ Մեզնից շատերը երես են թեքում Աստծուց, տեսնելով, որ այն մարդիկ, ովքեր չեն ապրում տիրոջ համար, ունեն այն ամենը, ինչ իրենք են ուզում։